Արցախն այսօր կորցրեց մշակույթի ամենավառ ներկայացուցիչներից մեկին։ Կյանքից հեռացավ Նաիրուհի Ալավերդյանը, երգչուհի, ով սիրված էր ամբողջ հայության կողմից։ Ծնվել է 1941 թվականի հունիսի 25-ին Ստեփանակերտում, 1958 թվականից եղել է Արցախի երգի պարի անսամբլի մեներկչուհի պարուհի, 1978 թվականից Ղարաբաղ էստրադային անսամբլի մեներկչուհի։ Իր ոճում ինքնատիպ անսպառ հայկականությամբ երգչուհին հարյուրավոր համերգներ է ունեցել աշխարհի տարբեր բեմերում և ամենտեղ նրան միշտ ընդունել են մեծ սիրով ու ջերմությամբ։ Երգչուհու մահը հայրենիքու մեծ ցավով են ընդունել։ Նաիրուհի Ալավերդյանը ոչ միայն հիանալի երգչուհի էր, այլև լավ մարդ։ Նա մշտապես ապրում էր հայրենի երկրի հոգսերով ու ցավերով, ասում է գրող լրագրող Միքայել Հաջյանը և պատմում, թե ինչպես է Նաիրուհու և իր ամուսնու Կիմ Առաքելյանի հետ յուրաքանչյուր հանդիպում տոնական օրվա վերածվում։ Ես իրեն ճանաչում եմ դերևս 70-ական թվականների վերջից։ Դերևս Բաքվում էի ապրում, աշխատում էի Ադրբեջանի հեռուստատեսության հայրեն հաղորդումների ծրագրում որպես խմբագիր և աշխատանքի բերումով բնականաբար նաև կապ էինք պահպանում մշակութային գործիչների հետ, այդ թվում երգարվեստի բնագավառի։ Տոնականի էր վերածովորդև այդ երկու պայծառ անձնավորությունների հետ հանդիպումն է դա երակել։ Եվ միաժամանակ մենք նորից անմիջականորեն լսելու ենք Նաիրուհու առաջին հերթին Նաիրուհու կենդանի ձայնը, նրա կենդանի երգեցողությունը և ստուդիայում նկարահանում էինք։ Նաիրուհի Ալավերդյանի մասին հետաքրքիր պատմություններ շատ կան, ասում է Միքայել Հաջյանը, բայց առավել կարևորը տպավորությունն է, որը նա թողնում էր շրջապատի վրա։ Հետաքրքիր է, երբ տաղավարում նրա երգն էր հնչում կամ ձայնագրվում, ադրբեջանցիներ անգամ նույնպես հավաքում ու լսում էին, որտեղ տեսնում են, որքան կատարյալ է, ինչ կատարելությամբ են ընտիրապետում իր ձայնին, հնչյունային համակարգին, ինչ հրաշալի է երգում։ Նաիրուհի Ալավերդյանը երգել սկսել է մանկությունից, բայց ինչպես իր հարցազրույցներից մեկում նշել է, երբեք չի մտածել, որ հայտնի երգչուհի կդառնամ։ Ես սիրելով թատրոնը դարել եմ արվեստի նվիրյալ, բացվեց երգի պարի անսամբլը Ղարաբաղի։ Հայրս առանց ինձանից հարցնելու իմ դիմումս գրեց, մտածում էր, որ ես բեմի հետ ավելի ջերմություն ունենան, պահվածքս կփոխվի։ Նաիրուհի Ալավերդյանը դեռ ԽՍՀՄ տարիներից Արցախի առաջին ձայնն էր և է, ասում է Ստեփանակերտի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի կենտրոնի տնորեն Արմեն Հովսեփյանը, պատմում է, որ մանկուց է հաճախում երգչուհու համերգներին։ Այդ համերգներով եմ ես Նաիրուհի Ալավերդյանին, որպես Նաիրուհի Ալավերդյան, այն հենց սովետի ժամանակից էլ ինքը արդեն շատ հայտնի էր, ինքը իր մտավոր կարողությամբ, իր հոգու խորությամբ նա կարողանում էր ուրեմն ծրագրեր կազմել, անընդհատ աշխատել, աշխատասեր կիների միջալոց։ Եվ այն իր տասնյակ տարիների ողջ փորձառությունը նա հաճախակի էր դասում։ Ինքը միշտ ցանկացել է տալ երիտասարդ ապագային, երիտասարդ սերնդին, որ նրանք կարողանան ուրեմն շարունակել ազգային երգեցողության գիծը։ Արցախի ժողովրդական արտիստ Նաիրուհի Ալավերդյանը համերգներ է ունեցել Ֆրանսիայում, Հունաստանում, Բուլղարիայում, Իրանում եւ այլուր։ Արցախի սոխակը եղել է ու կմնա ազգային արվեստի, հայ ժողովրդի հոգևոր մշակութային արժեքների պահպանման ամենապայծառ ներկայացուցիչը։ Վիկտորիա Սարգսյան, Արցախ լրատվական։